Սոկոլ մեդիա գրուպը, Հայաստանի կրթության և գիտության նախարարությունը ներկայացնում են։ Ողջույն, եթերում կրկին Փակուղին է հաղորդաշար, որտեղ մենք ստուգում ենք, թե մեր քաղաքացիները որքանով են տեղյակ դպրոցական ծրագրին։ Պատրաստ եք, դե ուրեմն գնացինք։ Որ թվականին հայերը ընդունեցին քրիստոնեությունը որպես պետական կրոն։ 467 հատ թվականին նկարտեմ։ Такі вопрос задают, что неудобно отвечать. 301 որ պետությունից չգիտեմ 301 թվականին առաջինն են որպես պետական կրոն ընդունել 301 թվական առաջինը ոչ մեկից հետո 301 թվականին առաջինն են 301 թվականին տրթած երրորդ մեծի օրոք 301 301 առաջինն ենք մենք ընդունել 301 թվականին են ընդունել բայց չեմ հիշում առաջինն են եղել 301 թվականին ու առաջինը 301 թվականին Քրիստոնեությունը 301 թվականին Ինչ է նշանակում անպաճույճ բառը Միանշանակ Անպաճույճ անշուշտ Առանց պաճույճ նա Անպաճույճ Բաճել բառը Բաճված ձևով Պարտադիր Անպայման Առանց զարդարանքի Առանց զարդարանքի Չզարդարված Չզարդարված Անզարդար Բաճուտվել Բաճուտար Անշուք Անզարդարանք Ով էր Սողոմոն Սողոմոնյանը Սողոմոն Սողոմոնյանը Սողոմոն Թելերյանի Հա Գրող գրականություն Սողոմոն Սողոմոնյան Գիտնական Այն մարդով, որ սպանեց թուրք կամ շուրտընց ադրբեջանցի մարդասպանին, էլ է, որ արել էր այդ գենացիդը։ Սողոմոն Սողոմոնյանը ըստ լսածի սամեմատ, ասի մենք Սիրիայի ես չեմ առած, բայց երբ որ հոս եկա ավելի ճիշտը հասկացա, չսխալիմն է իր տեղ Ամերիկա եր, անանք պամմներ, լսած եմ։ Հայ գրող։ Այս պսակ ասեմ։ Չէ, չեմ հիշում։ Եթե տրամաբանեմ, երևի թե զորավար կլինի։ Կոմիտասը։ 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 Կոմիտաս։ Կոմիտասը, եթե չեմ սխալվում։ Լավ է։ Կոմիտասը։ Կոմիտասը։ Կոմիտասը, ահ, կոմիտասը, հա։ Որն էր սկզբում, վերածնունդը թե ռենեսանսը։ Սկզբում ոնց որ վերածնունդն էր, հետո ռենեսանսը։ Ռենեսանս։ Վերածնունդը, եթե չեմ սխալվում, 1700-ականներին է, ինչքան եմ հիշում եմ, ռենեսանսն է, 1600-ականներին, դա չեմ հիշում։ Ինչ-ի՞ս մեկն իմ դասքում։ Ես էլ եմ դենց կարծում։ Վերածնունդը։ Ես 50 թվականին ծնած եմ։ Այո, հալևում, այո, հալևում։ Ռենեսանսը։ Ռենեսանսը։ Վերածնունդը։ Նույն բանն է։ Երկուսն էլ հենց ռենեսանսը վերածնունդը չի։ Չէ, նույնն է, թարգմանը հայերեն վերածնունդ։ Նույնն է։ Նույն բառն են իրանք։ Ընդհանրապես դրանք նույն բաներն են։ Նույն բանն է։ Նույն բանն է։ Որ մաթեմատիկոսն էր ստացել Նոբելյան մրցանակ։ Թեորեմ։ Թեորեմ ընց անունը չէր։ Թեորեմի անունով չի կոչվե, խոսքի է շոր թեորեմը, չէ, պյութագորասի թեորեմը, չգիտեմ, չէ, ես դիս բարդարձերի չեմ կարա պատասխանեմ։ Պասկալ բլես, չէ, չէ միշի, չգիտեմ այդ, դաժը մոտավոր չգիտեմ։ Ինշտեին, հա։ Ինշտեինը մաթեմատիկոս, հա։ Սպասում ենք սովորում, չգիտենք մաթեմատիկայի ծառայինք։ Ասի, քիչ մտի ժվար ենք դի համար։
Descartes երևի 4-ից մի բան եմ հիշում։ Նյուտոնը։ Մաթեմատիկոսներն իմ թեման չեն։ Նեշտեյնը։ Մաթեմատիկայում չեն տալիս Նոբելյան մրցանակ։ Չեն տալիս, այդ ինչ-ինչ գիտեմ։ Մաթեմատիկոսները չեն ստանում։ Չգիտեմ, չէ, մաթեմատիկոս չգիտեմ, Նոբելյան մրցանակ չկա։ Ա, չկա։ Ա, նույնիսկ կարամ ասեմ, ինչի չկա մաթեմատիկոս Նոբելյան մրցանակ տած, որտեղ Նոբելի կնոջ սիրածը մաթեմատիկոս էր։ Այո, նոր մտքիս եկա։ Մաթեմատիկայի բնագավառում չեն տվել։ Ոչ մեկ չի ստացել Նոբելյան մրցանակ։ Ասում են Նոբելի սիրածի կնոջ սիրածը մաթեմատիկոս է։ Ինչ է պատկերված Հայաստանի Հանրապետության զինանշանի վրա։ Արծիվ ու առյուծ։ Վահա, չէ, կենթանիներից արծիվ, առյուծ, Վահան, թուր։ Արծիվ, առյուծ, Սորենի հասկեր, շղթա, 4 թակավորություն է ճիշտ։ 4 թակավորություններ, Երևանդուններ, Բագրատուններ, Արյուծ, արծիվ 4 թակավորությունների գերբերը, Մասիս, Վահան, Ցորեն ու Թուր։ Արյուծ, արծիվ, Վահան, տակնել զենքեր, նետ, աղեղ, երագույնը։ Այրուծ կար եւ ալ մուրճ մանկանը Ցորենի հաստը կար։ Արյուծ ու արծիվ։ Հա, երևի թե հա։ Արծիվ, արյուծ։ Չէ, 4 թակավորություն, 4 բագրատունի։ Արծիվ ու արյուծ, ոնց որ, թե չէ, երևի։ Արյուծ, արծիվ, արարատը, 4 թակավորությունները։ Մեկ էլ Նոյան տապանը, ծորեններ ու հայկական 4 թակավորությունները։ Արյուծ, արծիվ, Նոյան տապանը, Մասի սարի վրա, հասկ, էլ ինչ հատ, էլ ինչ հատ պատկերված, էլ ինչ բանկա, թուր, ես ասեմ, Վահան, Վահանի մեջ 4 բաներն է, ինչ էր նա 4? Արյուծ և արծիվ, հա, մեկ էլ 4 թակավորական այդ իշխանների նշանները, լուզյան Նոյան տապանը կա, այդ սարը կան սարը։ Բայ, 4 թակավորություններն են մեր, Երևանդուններ, Արշակունիներ, Արտաշեսյաններ ու Բագրատունիներ, կենթանին կարողա չհիշեմ, է արյուծ, ինչա արյուծ, ամոտա, որ չէ հիշում կենթանիները, Կոջոյանն է հեղինակը, փոխարենը հիշում եմ, արյուծ ու չեմ հիշում ես կենթանի ճիշտ ասած, ինչ էր։ Ուրեմն արյուծա եւ արծիվա, Վահանակ, Վահան, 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 զինանշանի վրա, չէ, ունենք թուր, թուր, Վահան, չէ, միրոպես գերբ եմ գնացել, զինանշանը չի միրոպ խառնեցի, դու շ հլա ասա, ես հիշեմ, չէ, զինված ուժերի զինանշանը, չէ, ճիշտ է։ Գերբի վրա արյուծա, արծիվա, արծիվը բռնում է մի ձեռի մեջ նետ, մի ձեռի մեջ հասկ, տակը ժապավեն, կենտրոնում Մասիս սարնա, Նոյան տապանը վրա, 4 ընտանեկ դինաստիաների զինանշանները, էլի բանկա, էրիկա էլի, էլի չասկ։ Նայք, երկար չպատմեմ։ Հայտնի որ գիտնականի գլխին կամ կողքին ընկավ խնձորը։ Նյուտոնի գլխին, կողքն ամենախնձորակեր, իսկ գլխին ոչ մեկի ինձ թվում է խնձոր, հեքիաթ ասածների գլխին է խնձոր ընկել մնա։ Բանի Էնշտեյնի գլխին։ Նյուտոնի։ Նյուտոնի, Էնշտեյնի հոբարի թղթանալ։ Նյուտոնի, Նյուտոնի։ Նյուտոնի գլխին։ Նյուտոնի։ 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 3 հատ, եթե չեմ սխալվում։ Նյուտոնի։ Նյուտոնի Իսակ։ Նյուտոն։ Նյուտոնի։ Նյուտոն։ Ինչ են անում տղամարդիկ կյանքում մեկ անգամ, իսկ անայք ավելի հաճախ։ Կյանքում մեկ անգամ, օրը դարձելի են տվել, գիտես։ Պատասխանացրին, բայց չեմ հիշում։ Ինչ, փող են ուզում, չէ։ Դա ես պետք ասեմ, թե մտածեմ։ Շոպինգ։ Սերոք, քեզի կոստյումն է, որ պիտի զարդարե։ Այսինքն ճիշտ ես ասում։ Ոսկով էպիլացիա։ 1, 2, 3.
գաղափար չունեմ, չեմ հիշում։ Ես մի հատ պատասխան մտքովս անցա, բայց որ ասեմ, ինձ տուն չեն թողի։ Չէ, չէ։ Տղամարդիկ կյանքում անում են մի անգամ, աղջիկները ամեն օր։ Ամուսնանալ։ Ուտան չեն անում տղամարդիկ մեկ անգամ։ Ամուսնանալ։ Չէ, կանակ միշտ ամուսնանում է։ Դու հայ միտպա կանայքա։ Եվի տղամարդիկ քիչ են խոսում, կանայք միշտ խոսում են։ Գժվել, ընգնեիր չոլերը, ուզում էիր փախչել Լենինական, էլի եղբայրս քեզ բռնեց, տուն բերեց, ու ինձ էլ համոզեց, որ քեզ նմանին առնել։ Այ ոչ պարով Ռաստկայիր, որ այսօրը չգնեի։ Իմ կարծիքով, տղամարդիկ, կանայք ավելի հաճախ, գիտե ես հարցի պատասխանատվով մոռացել եմ, չէ, չգիտեմ, չեմ կարող պատասխանեմ։ Չէ, հիմա օրինակ եթե աշխատանք դիցես, տղամարդիկ կարող են ուսուցչուհի ըլլալ։ Տղամարդիկ անշուշտ աշխատեն իրենց արհեստի ֆերումներով։ Եթե տրամաբանեմ, հնարավոր է սափրվում են, չգիտեմ։ Ինչ կանեիք, եթե ձեր ընկեր ասեր, որ նա Homo sapiens-ը։ Ինչ նշանակում է Homo sapiens-ը։ Ես կասեմ, որ ինքը Homo sapiens չլինի։ Ասեմ, որ գիտեմ ես։ Ես մարդկանց հետ չեմ շփվում, դուք ես։ Ես դες մարդկանց հետ չունեմ։ Չէ, բացառ ձեզ։ Ուրախան այս։ Դու բոլորս էլ Homo sapiens ենք։ Ոուսը այսինքն մարդ է, ինչ։ Բանական մարդ է։ Կշպտայի։ Իրար շատ համը պատասխանենք։ Այո, ոչ իման, որտեվ Homo sapiens-ը մարդ արած է նշանակում, այո։ Նորմալ կնայի, որտեվ Homo sapiens-ը բանական մարդ է։ Նորմալ կընթունեի շատ։ Նորմալ Homo sapiens-ը։ Չնայվեք ռազումնի։ Ոչ իման։ Բանական մարդ է նշանակում Homo sapiens։ Ոչ իման, որտեվ Homo sapiens նշանակումը չիլավեք դումույշի, էլի, մտածող մարդ։ Ես միայն Homo sapiens-երի հետ եմ ընկերություն անում podcast-ը։ Շարունակեք, թե կուզես սիրտես հանեմ։ Ոքիս կմնա միշտ քեզ հետ։ Ախպեր ջան։ Չեմ կարող շարունակել։ Քեզ տամ։ Տամ, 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 տամ։ Որ գնաս քո հետ կգամ, գամ, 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 գամ։ Tam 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 Հայաստանի կրթության և գիտության նախարարությունը հիշեցնում է, կրթության արմատները դառն են, բայց պտուղները քաղցր։ Դե ինչ, այսօր այսքանը, մրցույթի արդյունքները և ավելին իմանալու համար հետևեք մեզ Facebook-ում և Instagram-ում։ Կարդացեք գրքեր, եղեք խելացի, գեղեցիկ ու բարի, քանի որ երբեք չգիտես, թե երբ կընկնես Փակուղի։ Ձեզ հետ Արսանան, իսկ մենք կհանդիպենք մյուս շաբաթ։ Բարև ձեզ, հարցը չեք տվել։ Նիկո խոսա դեմ, երա խոսալու։ Ես ու չգիտեմ։ Մեկ անգամ ամեն օր ու միշտ։ Այ քեզ բան։ Աղջիկները ամեն օր են անում տղամարդի կյանքում մի անգամ։ Իսկ ինչ հարց էի դուք ասել։ Օ, այդ դժվար հարց է, մի տեսակ։ Ինքը խոստացել էր ինձ օգնել, բայց չի օգնել։ Homo sapiens-ը ո՞րն է։ Մարդ բանական ապուշ։ Մարդ բանան։ Կարո՞ղ է հուշեք։ Չէ, ուրեմն գնացինք դնամ։ Չէ։ We'll be right back.